գտնվում ենք Երևանի կամերային թատրոնի հարկի ներքո։ Այսօր մենք եկել ենք այստեղ նոր ներկայացման պրեմիերայի։ Շտապ եմ ձեզ տեղեկացնել, որ Երևանի կամերային թատրոնը շատ սիրված թատրոններից է։ Այն ունի իր մշտական հանդիսատեսը, որոնք ոչ մի ներկայացում բաց չեն թողնում։ Ներկայացումներով հետևյալ ներկայացումներ են ծանոթ այդ հանդիսատեսին. Հայկ Քաչնազար։ Իսկ այսօր ներկայացման պրեմիերա է, այն կոչվում է Կառավարական համեր։ Ես օրինակ երբեք կառավարական համերների չեմ գնացել, խմծիծաղով եմ վերաբերվել այդ համերներին, ինչ պիտի լինեին դրանք։ Իսկ այսօր ինչ է ներկայացնելու մեզ գլխավոր ռեժիսոր Արա Երնջակյանը այս վերնագրի ներքո Կառավարական համեր։ Ներկայացումը այն մասին է, ինչ մեզ տարիներ շարունակ անհանգստացրել է, ճզմել է մեր հոգին, մեզ ճզմել են սուտը, կեղծիքը, սնամեջ խոսքերը, այն բոլորը, ինչ այսօր կուզենայինք թոթափել մեզանից, այդպես է։ Իրավ այդպես է, և հիմնական այդ կեղծիքը, որ մեզ շրջապատել է տասնյակ տարիներ, և ցավոք հիմա էլ է հիմնականում շրջապատում, ինձ ներկայացումը դրա մասին է, որ կարողանանք ինչ-որ կերպ
մեր վրա իջեցենք այդ լույսը եւ կարողանանք ինչ որ պարզ հարաբերությունների անցնենք։ Այս ներկայացման մեջ դա փորձել ենք ծիծաղի միջոցով անել։ Հիմնական նպատակը դա էր։ Այո, պաստորին, վերջին 2 տարում մենք հանկարծ մենք բոլորս մեզ գտանք Թատերական հրապարակում հանրահավաքներին եւ այդ քաղաքական լարված վիճակը մարդու համար միշտ չէ որ տանելի է մինչեւ վերջ, թե բոլորս էլ դիմանում ենք, բայց համենայն դեպս երեկոյան միշտ էլ ցանկություն կա գնալ ինչ-որ մտերմիկ մի տեղ, զգալ որ հումոր կա այդտեղ, որ կարող ես ծիծաղել, հանգստանալ, այս անգամ նույնպես երևի թե այդպես է։ Գիտեք, իրոք շատ ծանր տարիներ ենք ապրում հիմա, հատկապես հիմա, բայց դե ժողովը ապրում է։ Ժողովը ապրում է, այսինքն պետք է ուրախանա, ծիծաղի, ազգը չի կարող միայն պայքարով սնվել։ Նրան պետք է լիցքավորել երևի թե հին ժպիտներով էլ։ Մենք մի լավ ասվածք ունենք, ես չի ուզի, որ դա մեր ժողովի դիճեր, Դարդանովի դարդը չի պակասում, թող մեզ ավելի շատ մոտիկ լինի, Քեֆանովի քեֆը չպակասի։ Մեզ պետք է հիմա այդ պայքարի ներիրված ներկայացումների հետ լինեն և այսպիսի ներկայացումներ, որոնք պարզապես ժպիտ կբերեն մեզ, հանգստացնեն։ Այո, այդ բոլորը երևի կոչվում է հոգևոր սնունդ, հոգևոր լիցք, որը մեզ վաղը կարողանա ապրեցնել։ Ներկայացման մասին մի քանի խոսք, բացի ծիծաղել տալուց մարդուն օգնել հանգստանալուց, բացի այդ որոշակի ինչ-որ քաղաքականություն ամեն մի ներկայացում հետապնդում է, այս անգամ ինչ էիք ուզում ասել, ինչ էիք ձգտում։ Գիտեք, մեզ այդ կեղծիքը որ կար, որ մեզ շրջապատում էր, ինչ-որ տարօրինակ մանրավարներ ուներ, այդ մանրավարների մեկն էլ այդ կառավարական համերգներն էին, որը զանազան միջոցառումներից հետո տեղի ունենում, և իբր մեզ բերում էին նրան, իբր մենք դրանով պետք է հասկանանք և տեսնենք մեր մշակույթի վիճակը, մեր հրճվանքը այդ կամ այն հիմար տարեդարձին նվիրված այդ խնճույքների։ Եվ սա նաև, որ պաստորեն մեզ հանենք այդ կեղծիքից, մենք ունենանք մեր իրոք այն լուրջ տարեդարձները, նույն լուրջ երջանիկ պահերը, որ պետք են այսպիսի կառավարական համերգներ, շինցու համերգներ։ Այսինքն հանդիսավորությունից իջնենք սովորական կյանք։ Սովորական կյանք և անկեղծ կյանք, որ ուրախությունը բերվի ոչ թե ինչ-որ որոշումով կառավարական, այլ ուրախությունը գա մարդու միջից, պաստորեն, ցանկությունից, ազգի ինչ-որ ազգի ցանկությունից, պաստորեն, դա կլինի, այդա կլիներ անկեղծություն։ Գիտեք, ես ներկայացման ընթացքում, քանի որ այնտեղ շատ հաջող կտորներ կային, և ես ուրախությամբ հոգու թեթևացմամբ դիտում էի, որ վերջապես կարելի այդ մասին խոսել, ես փնտրում էի հանդիսատեսին, այն մարդուն, որը ճզմվում, նվաստանում է այդպիսի փառապանց խոսքերից, այդպիսի հանդիսավոր համերգներից, փնտրում էի, ուզում էի գտնել, ինչու՞ չկա հանդիսատեսը, գուցե դեռ կլինի։ Գիտեք, հանդիսատեսը մենք ենք, ժամանակին մենք էինք ճզմվում, մենք էլ էինք նման անհեթեթ միջոցառումներին մասնակցում, ցավոք, մենք ասելով բոլորս, և բոլորս հիմա ինչ-որտեղ բուժվում ենք, և երևի թե մեզ ծաղրել դեռ պետք չի, մենք հիմա պետք է ծաղրենք նրանց, ով մեզ, այսինքն ժողովրդին, այդ վիճակի մեջ էին գցել։ Իսկ ժողովրդը առանց ծաղրի երևի թե, մենք պարզապես զգում էինք այդ ամեն ինչ, այդ ստորությունը, որ ապրում ենք, հիմա պարզապես լիցք ընկել է մեր վրայից, սա է երևի, հիմա ժողովրդին հիմա ցույց տալ ինչ-որ դեռ պետք չի։ Մի հարցով վերադառնանք հնին, քանի որ ես էլի մասնակցել եմ տարբեր բանավեճերի, որտեղ բարձրացվել է ձեր թատրոնին հուզող խնդիրներ, և ինձ հետաքրքրում է Կամերային թատրոն հաստատությունը այսօր որպես այդպիսին, դուք եզր գտնում եք հայկական Կամերային թատրոն ինստիտուտի Կամերային թատրոն հաստատության հետ, որովհետև այն ինչ որ դուք անում եք շատ լավ է, այն ինչ որ դուք անում եք պետք է հանդիսատեսին, բայց նաև ես կուզեի փնտրել տարբերակել միայն հայկական Կամերային թատրոն, որը նույն Արայ Երնջակյանի թատրոնն է։ Աստվածը երևի դրան կհասնենք, և հիմա շատ բան է արվում, մենք հիմա չենք սահմանափակվում միայն նրանով, որ ունենանք զուտ թատրոն հասկացողությունը, զուտ ներկայացումներ, թատրոնում արդեն գործում է մեր ջազային նվագախումբը, որը երեկոյան ժամերին հանդիսատես մեծ հանդիսատես է
հավաքում ամեն երկու։ Այո, դեպի ես ինքս էլ սիրում եմ այդ նվագախումբը եւ շատերը սիրում են։ Արտաշես քաղաք։ Ձեր բախտը վերել է։ Այո։ Ach, wo ist gegangen, wir sind da jetzt.